Հարգելի լրագրողներ, հարգելի հայրենակիցներ, ուրեմն նախ այսօրվա իրադարձությունները ամփոփելով ձեզ տեղեկացնեմ, որ այսօր նախատեսված էր քահանաների ժողով Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում եւ համակարգողը Միքայել եպիսկոպոս, արքեպիսկոպոս Աջապահյանն էր։ Դա նախատեսված էր ավելի քան մեկ ամիս առաջ եւ այսօր ԱԱՑ-ի ներկայացուցիչները ներկայանալով եւ առաջարկելով, այսինքն տեղեկացնելով, որ ձերբակալման որոշում է կայացվել եւ քննչական կոմիտե պետք է ներկայացնեն Միքայել Սրբազանին, իրենց առաջարկվել է ժողովի աշխատանքը չխոչընդոտելու եւ ներկա բազմաթիվ հոգեվորականներին, այսպես ասեմ, անհանգիստ վիճակի մեջ չդնելու համար ժողովը ավարտել եւ այնուհետեւ Միքայել Սրբազանը ինքը կներկայանա քննչական կոմիտե։ ԱԱՑ-ի ներկայացուցիչները բնականաբար չեն համաձայնվել, որից հետո ինչևիցե Միքայել Սրբազանը համաձայնվել է ներկայանալ քննչական կոմիտե, նույնիսկ այդ անհամաձայնության դեպքում, սակայն հոգեվորականներին երբ որ պարզաբանումներ է տվել, այդ ժամանակ նաև ԱԱՑ եւ ոստիկանական մեծ ուժեր են կուտակվել այստեղ, դուք ներկայ եք եղել եւ այդ մեծ հոսքը եւ Սրբազանին այդ եղանակով այստեղից Մայր Աթոռի տարածքից ձերբակալելու այդ գործողությունը առաջացրել է ինչպես հոգեվորականների վրդովմունքը, այնպես էլ այդ պահին արդեն ներկայացած քաղաքացիների վրդովմունքը։ Եվ բնականաբար տեղի ունեցավ այն, ինչ ունեցավ, եւ շատ լավ է, որ բախումներ չեղան, այսինքն մենք չունեցանք բացասական հետևանքներ։ Նույնիսկ Սրբազանը մեքենան էր արդեն հասել, ուզում էր մեքենան նստել, չկարողացավ։ Երկրորդ անգամ էլ այդ ջանքերը գործադրեց գնալու, չստացվեց։ Ի վերջո ոստիկանության եւ ԱԱՑ ուժերը նահանջեցին եւ հիմա Միքայել Սրբազանը եւ մեր փաստաբանների խումբը, մենք հիմա ինքներս մեկնում ենք քննչական կոմիտե ներկայանալու եւ քրեադատավարական գործողություններին մասնակցելու։ Քննչական կոմիտեն, այսինքն Մամիկոնյաց փողոցում, այնպես որ մենք մեքենաներով հիմա շարժվում ենք այնտեղ, այսքանը։ Հիմա